Ինչ տարբերություն կա բիզնեսի և աշխատանքի միջև։ Հարցումների համաձայն մարդկանց 23%-ը ցանկանում է սկսել սեփական բիզնես։ Սակայն ոչ բոլորն են գիտակցում, որ բիզնեսը կապված է ոչ միայն լավ շահույթի, այլև անկանխատեսելիության հետ։ Մանկուց շատերը հետևում են հետևյալ սկզբունքին՝ ավարտել դպրոցը, ստանալ բարձրագույն կրթություն և գտնել աշխատանք իրենց ոլորտում։ Այնուամենայնիվ, միշտ չէ, որ կան ունիվերսալ լուծումներ հաջողակ բիզնեսի զարգացման համար։ Ամեն ինչ խիստ անհատական է և կախված է բազմաթիվ գործոններից։ Ձեռներեցը բազմակողմանի մասնագետ է։ Նրանց անհրաժեշտ է տոկունություն, առաջնորդական որակներ, բազմազան փորձ և գիտելիքներ։ Աշխատակիցն ավելի հեշտությամբ կարող է հաղթահարել իր խնդիրները, քանի որ դրանք կապված են միայն իր մասնագիտության հետ։ Ձեռներեցը դժվարությունների է բախվում իր աշխատանքի բոլոր ոլորտներում՝ անձնակազմ, մատակարարներ, հաշվապահություն, հաճախորդներ, գործընկերներ, գովազդ, օրենսդրություն և այլն։ Դուք պետք է պատրաստ լինեք դրան։